Անուտոր և որդվոր և ոգույն սրբով ամեն։ Արթուն եղեք, հսկեցեք, քանի որ ձեր ոսոխը սատանան մռնչում է առյուծի պես, շրջում և փնտրում է, թե ում կուլ տա։ Դիմադրեցեք նրան հաստատուն լինելով հավատի մեջ, իմացեք, որ ձեր եղբայրներն էլ աշխարհում կրում են նույն չարչարանքները։ Սիրելի հավատակից ներկաներ, սիրելի քույրեր և եղբայրներ, հինան շրջանի մեջ ենք և մեր եկեղեցական հայրերը հատկանշականորեն և հետաքրքիր կերպով այս հինան շրջանի յուրաքանչյուր կիրակի գունագեղ կիրակիների իբրև նաև գույներով է անվանել և այս կիրակին կոչել է կարմիր կիրակի։ Վստահ եմ, որ հիշում եք, նախորդ կիրակին աշխարհամատման կանաչ կիրակին էր, որի խորհուրդը բնության վերազարթոնքի խորհուրդն էր, բնության կյանքի կոչվելու արթնանալու խորհուրդն էր և այս կիրակին կոչում է կարմիր կիրակի։ Ընդհանրապես սիրելի քույրեր և եղբայրներ, կարմիր գույնը միշտ առանձնացող գույն է, չէ՞, առանձնահատուկ գույն է։ Եթե փորձենք 20 և ավել գույներ իրար կողքի դնել, կարմիրը իր գունային երանգով պիտի առանձնանա և մեր աչքը միանգամից պիտի շոյի կարմիր գույնը։ Բոլոր գույների մեջ առանձնակի կերպով պիտի տեսնենք կարմիր գույնը։ Դրա համար է, որ կարմիր գույնը շատ գործողությունների ընթացքում օգտագործվում է, օրինակ վստահ եմ տեսել եք ցլամարտ, ցլամարտի ընթացքում ցուլին գազազացնելու համար կարմիր գույն են պահում։ Քրիստոնեության մեջ էլ կարմիր գույնը իր որոշակի հատկանշական իմաստ ունի։ Երբ որ մենք գնում ենք բնության գիրկը, այնտեղ կարող ենք տեսնել կանաչ փարթամ դաշտի մեջ բազում ծաղիկներ, բայց կարմիր կակաչը առանձնահատուկ կերպով առանձնանում է, չէ՞, միանգամից աչք է ծակում և շոյում։ Ամբողջ բնության մեջ կարմիրը առանձնահատուկ տեղ ունի։ Մենք տեսնում ենք նաև մեր սուրբ խորաններին, սուրբ սեղաններին, երբ որ Աստվածամորն են պատկերում, հիմնականում Աստվածամորը պատկերում են կարմիր և կապույտ գույնի մեջ։ Նաև Հիսուսին տեսնում ենք, որ հաճախ մեր պատկերագրության մանրանկարչության մեջ պատկերում են կարմիր գույնի մեջ։ Եվ ահա կարմիր գույնը, սիրելիներ, Տիրոջ արյան զոհաբերության խորհուրդն ունի։ Նախորդ կիրակի եկեղեցու հիմնադրման օրն էր և այս կիրակին մեզ հիշեցնում է այդ եկեղեցին ինչ գնով հիմնադրվեց, ում գնով հիմնադրվեց, Հիսուսի թափած արյան գնով հիմնադրվեց եկեղեցին և շարունակաբար նահատակների տարբեր ժամանակներում սրբերի նահատակության արյան գնով պահվեց ու պահպանվեց մեր սուրբ եկեղեցի։ Եվ ահա այս կիրակի դարձյալ մեզ հիշեցնում է ավետարանը, որ չմոռանանք երբեք մեր հոգևոր կյանքի ընթացքի մեջ Հիսուսի զոհաբերությունը, իր թափած արյան գինը, որի ժառանգներն ենք մենք և իրավունք չունենք այդ թափած արյունը չարժևորելու և արժևորելով մեր հոգևոր կյանքը և ճանապարհը դեպի Աստված չքայլելու։ Սիրելի հավատակից քույրեր և եղբայրներ, այսօր Պետրոս առաքյալը իր ընդհանրական առաջին նամակում մեզ սթափեցնում է ասելով. արթուն եղեք, հսկեցեք, որովհետև ահա ձեր ոսոխը սատանան մռնչում է
եւ աճ ու ձախ դեգերում վազվզում այս կողմ եւ այն կողմ եւ փորձում է գտնել մարդկանց, որոնց ուզում է կուլ տալ իր երախն առնել։ Դիմադրեցեք նրան հավատով, այսօր Պետրոս Արաքյալը ձայնում է մեզ ասելով. սիրելի քույրեր եւ եղբայրներ, մեր կյանքը անընդհատական հոգևոր պայքար է։ Երբ որ անձը Աստված ճանաչողություն է ունենում, ճանաչում է Աստծուն, իրեն ստեղծողին, իրեն պահպանողին, ճանաչում է Հիսուսին, զգում իր ողորմությունը, զգում իր սերը, եւ այդ Աստված ճանաչողությունը, իրական Աստված ճանաչողությունը, կենդանի Աստծու ճանաչողությունն է, այդ օրվանից սկսվում է հոգևոր պայքարը։ Երբեմն մեզ թվում է, թե երբ մենք քրիստոնյա ենք, դա նշանակում է, որ Աստծու պահպանության տակ ենք, դա նշանակում է, որ մենք զուրկ ենք լինելու չարի հարձակումներից, դա նշանակում է, որ մենք զերծ ենք լինելու չարի հետ ունեցած պայքարից, կռվից, դա նշանակում է, որ մեզ հետ ամեն բան շատ լավ է լինելու։ Բայց արի ուտես հակառակը։ Այս վերջերս հավատացյալ մի քրոջ հետ էի խոսում, որ նորադարձ եկեղեցի են եկել եւ ինքնանդադար կարծես թե ոչ թե մեղադրում են, այլ այս հարցի պատասխանն էր ուզում ստանալ, ասում է ինչ եկանք եկեղեցի, մեր կյանքը արմատապես փոխվեց դեպի վատը, անընդհատ պայքար, անընդհատ կռիվ, անընդհատ խնդիրներ, անընդհատ պրոբլեմներ, գործի մեջ անընդհատ անհաջողություններ, անձնական կյանքում անընդհատ անհաջողություններ եւ այսպես շարան, կարծես թե այս ամենը ավարտ չունենա։ Եվ ես իրեն հանդարտեցնելով պատասխանեցի, որ սա է իրական հոգևոր պայքարը, իրական կյանքը։ Եվ մի մտածեք, որ սատանան քնած է, սատանան ամեն ժամ արթուն է, եւ գործ չունի նրանց հետ, ովքեր առանց այն են կործանված են։ Մեկ հարվածով պիտի ոչնչացնի նրանց, որոնք այլևս կործանված են, իրենց հետ անելիք չունի սատանան, բայց ունի անելիք այն մարդկանց հետ, որոնք ձգտումն ունեն Աստված ճանաչողության, Աստծուն քայլելու, դեպի Աստված հոգևոր կյանքի ընթացք ունեն։ Եվ այս դեպքում սատանան իսկապես մռնչում է, գազազած, աճուծախ դեգերում է այդ մարդուն իր երախն առնելու և կուլ տալու։ Ուրեմն այո սիրելիներ, մեր կյանքը հոգևոր պայքար է, շարունակական հոգևոր պայքար է։ Եվ մենք հավատքով պիտի դիմադրենք այդ պայքարին, եւ մենք էլ այս հարցը պիտի տանք մեզ անդադար։ Մենք մեր մահից հետո ինչ ենք ուզում թողնել այս եկեղեցուն։ Արդյոք մենք մեր նահատակների թափած արյան արժեքը գնահատում ենք, արժևորում ենք։ Արդյոք մենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի անգին արյունը թափված, զոհաբերված մեր կյանքի համար արդյոք արժևորում ենք եւ կրողն ենք ու ժառանգորդն ենք այդ ամենին։ Եվ արդյոք մենք ինչ ենք թողնելու մեր մահից հետո այս սուրբ եկեղեցում։ Արդյոք մենք պատրաստ ենք զոհաբերելու մեր միջի մեղքերը։ Արդյոք պատրաստ ենք զոհաբերելու մեր միջի եսասիրությունը։ Արդյոք պատրաստ ենք զոհաբերելու մեր միջի քենը, ողը, մեր միջի ամեն բացականը հանուն Աստծու, հանուն Տիրոջ, որն անչափ փափագում է տեսնել այդ զոհաբերությունը, տեսնել զղջացող սիրտը, տեսնել խոստովանության պատրաստ սիրտը, տեսնել ապաշխարության ճանապարհ անցնելու պատրաստ անձերի քրիստոնյաների։ Աստված ուզում է մեզանից տեսնել այս ամենը։ Արդյոք մենք պատրաստ ենք զոհաբերելու մեր մեջ եղած մեղքը։ Գիտեմ, որ աշխարհը շատ է ձգում մարդուն, շատ է ձգում մեզ։ Աշխարհի ցանկությունները, աշխարհի կյանքը անընդհատ հրապուրում է, եւ սատանան
աշխարհի կյանքը գեղեցիկ փաթեթավորմամբ, շատ գեղեցիկ փաթեթավորմամբ ներկայացնում է մեզ, տարբեր կերպերով ջանում է ներկայացնել, որպեսզի մեզ իր տիրույթ հրավիրի։ Մենք կարող ենք, ունակ ենք իբրև քրիստոնյաներ, կանգնել հավատքով, այն հավատքով, որն իրենից ենթադրում է սեր։ Եթե մեր հավատքը իր հիմքում սեր չունի, ուրեմն հավատացեք, այդ հավատքը մարդուն կարող է դարձնել շատ անզգամ մի կենդանի և ոչ թե մարդ։ Հավատքը պիտի ունենա սեր։ Հավատքը իր հիմքում պետք է ունենա սեր և միայն այս դեպքում հավատքը կարող է արտահայտվել, հավատքը կարող է գործի կոչվել, հավատքը կարող է անգամ նահատակության կոչվել։ Այսօր մեզանից չի պահանջվում նահատակություն և նահատակություն ասվածը կարող ենք դիտարկել տարբեր երանգներով։ Այսօր նահատակությունը մեզանից պահանջվում մեր միջի եղած չարի դեմ պայքար մղելու, դուրս գալու սատանայի դեմ, դուրս գալու մեր մեջ եղած բացասականի դեմ, մեր մեջ եղած չարի դեմ և ասելու այո, ես գիտակցում եմ այդ հոգևոր պայքարը և այդ հոգևոր պայքարի առաջնամարտիկը կլինեմ մղելու չարի դեմ պայքար, որպեսզի չարը ինձ կուլ չտա և իր երախը չառնի։ Սիրելիներ, արյունը միշտ չէ, որ ցավալի իրողություն է։ Արյունը նաև լույս է բերում։ Քրիստոսի թափած արյունը նոր կյանքի միջոց եղավ, հարության կյանքի միջոց եղավ, հարության օրինակ եղավ, նախաօրինակը եղավ նաև մեր հարության, երբ որ գա ժամանակը և մենք էլ Տիրոջ օրինակով հարություն առնենք։ Ուրեմն այո, այս նահատակության ժառանգներն ենք մենք և մենք պետք է գիտակցենք և այս հարցում անընդհատ մենք մեզ տանք, թե այս սուրբ եկեղեցուն մենք ինչ ենք թողնելու, ով ենք լինելու մենք և արդյոք այդ հոգևոր կյանքի առաջամարտիկներն ենք։ Եվ մի փոքրիկ առակով, որ դարձյալ կարծեմ մեկ անգամ պատմել եմ ձեզ, ուզում եմ ավարտել իմ քարոզը, բախտելով յուրաքանչյուրիս, որ իսկապես հոգևոր պայքարի մեջ լինենք։ Չվախենանք, երբեք չվախենանք, չծուլանանք այդ պայքարի մեջ լինելու։ Եվ չմտածենք, որ մեր կյանքը պիտի լինի անընդհատ ուրախություն, մեր կյանքը պիտի լինի անընդհատ ապահովված, և մենք մտածենք, որ մեր կյանքի մեջ վայրիվերումներ չպիտի լինեն, այո, պիտի լինեն վայրիվերումներ, և որքան շատ են այդ վայրիվերումները, այնքան հնարավորություն են տալիս այդ փորձված փորձության ճանապարհով վերև կանգնելու։ Տեսել եք, չէ, ինչպես է կրակը այրում ոսկին, և որքան ուժգին է կրակը, այնքան ազնիվ է, շիտակ է և գեղեցիկ է ոսկին։ Այդպես է նաև մարդու կյանքը, այդպես է նաև քրիստոնյայի կյանքը։ Որքան թրծված ենք մենք փորձությունների մեջ, որքան պատրաստ ենք փորձություններն հաղթահարել, այնքան շիտակ ենք, այնքան ազնիվ ենք, այնքան պարզ ենք և այնքան ջինջ ու գեղեցիկ ենք։ Սիրելիներ, մի գեղեցիկ առակ այն մասին, երբ աղվեստ ուզում է բռնել աղավնին և անընդհատ դեգերում է աչու ձավ այս աղավնիին բռնելու համար, բայց չի կարողանում, որովհետև աղավնին անընդհատ, երբ աղվեսը մոտենում է, թրջում է և աղվեսը չի կարողանում բռնել։ Եվ աղվեսը խորամանկ է գտնվում հնարամտորեն պայմանագրի մեջ մտնել աղավնու հետ և ասում է, ես քեզ ворդ կտամ ուտելու, դու ինձ քո փետուրներից մեկը շնորհիր։ Աղավնու աչքին այս առաջարկը հաջող է թվում և համաձայնվում է, իր մի փետուրը տալիս է, դիմացը առնում է ворդ ուտելու համար։ Այսպես շարունակ աղվեսն ամեն օր գալիս է մի նոր որդով և նորից առաջարկ է անում մեկ փետուրի դիմաց ստանալու, տալու այդ որդը, որպեսզի աղավնին ուտի այդ որդը։ Ի վերջո գալիս է մի ընթացք, երբ աղավնին այլևս փետուր չի ունել և իր բոլոր փետուրները վաճառած է լինում աղվեսին։ Եվ երբ աղվեսը մոտենում է աղավնին փորձում է թրջել,
բայց չի կարողանում, որովհետև փետուրներ չի ունենում։ Եվ աղվեսը ուլ է տալիս աղա։ Այդպես սիրելիներ մեր կյանքն է։ Մենք երբեմն ոչ թե Աստծու հետ ենք գործարքի մեջ մտնում, լավ իմաստով, այլ չարի հետ ենք գործարքի մեջ մտնում, վաճառելով մեր ազատ ճախրանք ունենալու հնարավորությունը, թևերը, մեր հավատի թևերը, որ Աստված տվել է մեզ թրջելու անծայրածիր սահման չունեցող տարածության մեջ։ Եվ այո, մենք երբեմն այդ հոգևոր պայքարի մեջ վաճառում ենք մեր ունեցած հնարավորությունները։ Ես մաղթում եմ, որ իրապես մենք հավատի ճախրանք ունենանք։ Երբեք ու երբեք սատանայի հետ պայքարի ու սատանայի հետ պայմանագրի մեջ չմտնենք եւ չվաճառենք մեր փետուրները։ Թող Տիրոջ սերը, ողորմությունը, օրհնությունը լինի ամենքիս հետ, այժմ եւ ավիտյանս ավիտենից ամեն Քրիստոս արյավի մերելոց Որքիանի հարությունը Քրիստոսի Քրիստոս արյավի մերելոց Քրիստոս արյավի մերելոց Որքիանի հարությունը Քրիստոսի Ես եւ մեզ մեծ ամենից Երկունը